Իրականությունը ինչ ա եղել, մինչ հիմա հայաստանցիները դաժե չգիտեն, նույն ղարաբաղցիները մեծ մասը չգիտեն, ինչ ա եղել, որ Շուշին մենք կորցրել ենք։ Հիմա պատմեմ ձեր եթերում այն ինֆորմացիան, որը ոչ մի եթերում ոչ մեկ չի պատմում։ Կատարվել է հետևյալը. ռուսական զորքը ռուսական դրոշներով, կամազներով ադրբեջանցիներին մտցրել է Շուշի քաղաքը, եւ հայերը, տեսնելով, որ մի քանի փողոցից, հա, հեռու ռուսներն են մտել, իրանք մտածում են, որ դրանք ռուսներն են։ Դա նոյեմբերի առաջի օրերին արդեն։ Դա եղել է նոյեմբերի առաջի օրերին, երբ ռեսկի կորցրեցինք Շուշին։ Դա է եղել։ Այդ որ ասում ա տարբեր կողմերից ադրբեջանցին ռեսկի դուրս ա եկել։ Այո, տենց ա եղել։ Ռուսները մտցրել են ադրբեջանցիներին ռուսական դրոշների տակ, ռուսական կամազներում, եւ երբ հայերը ասում են, ովքեր են այդ կամազները, ովքեր են այդ ավտոները, ռուսները ասել են՝ մի կրակեք, մենք ենք դա։